Ես պաշտոնապես Հայաստանի Հանրապետական կուսակցության անունից հայտարարում եմ, որ ՀՀԿ-ն որոշում է կայացրել ընտրություններին չմասնակցելու Երևանի ավականու, որովհետև մեր երկրի առաջ ծառացած են ավելի կարևոր խնդիրներ, որովհետև մենք ունենք Արցախում սովահմահ լինող եւ շրջափակման մեջ գտնվող 120,000 հայրենակիցներ, Ադրբեջանի հետ պայթունավտանգ իրավիճակ եւ ունենք մեկ նպատակ եւ խնդիր. Ազատվել դավաճան Նիկոլ Փաշինյանից. Եվ եթե մեր խնդիրը Նիկոլ Փաշինյանից ազատվելն է, ի՞նչ քաղաքապետի ընտրությունն է։